հետ կապված սահմանապակումներ չլինեն։ Մյուս ուղղությունը կոռուպցիայի դեմ պայքարը, Միացյալ Նահանգները եւ այլ գործընկերներ աշխատել են Հայաստանի հետ, մի շարք հաստատություններ են ձևավորվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, հակակոռուպցիոն քնչական մարմինը, սրանք հաստատություններ են, որ սկսում են իրենց գործունեությունը եւ մենք արդեն տեսնում ենք արդյունքներ աշխատանքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, բայց անելիքներ դերևս կան, եթե հաստատությունը ձևավորում ես, չես կարող ձևավորել եւ մի կողմ քաշվել, պետք է ներդրումները շարունակվեն։ Վարչապետը շատ լավ ասաց, որ այստեղ շատ մեծ ուշադրության կարիք ա, սա այն ուղղությունն է, որտեղ մարտահրավերները իրապես հսկայական են եւ արդարացի կլինի նշել, որ եթե բոլոր ասենք դատավորներին միանգամից հանեինք, դա էլ մարտահրավերներ կսկսեր, բայց խնդիրը չի կարող չլուծված մնալ, որովհետև սա ժողովրդավարության համար կարևոր ուղղություն է եւ անկախ եւ բարեվարք դատական համակարգը շատ կարևոր է Հայաստանի համար, իր հետագա առաջընթացի համար։ Բարեփոխումների մի վերջին ուղղություն, որի մասին ուզում եմ խոսել, ոստիկանության բարեփոխումներն են։ Այստեղ վերջին շրջանում մեծ ուշադրություն կա այս հարցի նկատմամբ։ Միացյալ Նահանգները եւ մի շարք այլ գործընկերներ աշխատել են ոստիկանության բարեփոխումների շուրջ։ Անցած տարի մեկնարկեց Պարեկային ոստիկանությունը եւ հետեւելով թե ինչ է լինում հանրահավաքների ցույցերի ընթացքում, պարզ է, որ կան մտահոգություններ, տեսել ենք հաղորդումներ, տեսել ենք տեսանյութեր, ուժի կիրառման վերաբերյալ, այս ամենը պետք է քննություն անցկացվի, հաշվետվողականություն պետք է լինի այս հարցերի շուրջ։ Ես նկատել եմ, որ կառավարության կողմից այս դրվագները հետաքննելու, քննություն իրականացնելու մոտեցում կա եւ ցուցարարների իրավունքը հարգելու, նրանց խաղաղ ցույցերի իրավունքը, նաև լրագրողների իրենց աշխատանքը իրականացնելու միջոցառումը անխաթար լուսաբանելու իրավունքը հարգելու խնդիրը, ցուցարարներն էլ անշուշտ ունեն իրենց պարտականությունները խաղաղ ցույց անցկացնել, որը չի առաջացնում քաոսային կամ անկանոն իրավիճակ եւ չի խախտում մյուսների իրավունքները։ Կարծում եմ այս բարեփոխումը առանձնահատուկ նշանակություն ունի եւ շատ ենք արժեվորում այս հարցի շուրջ արդարադատյան նախարարության հետ համագործակցությունը, միասին աշխատելով եւ արձագանքելով դեսպան Վիկտորինի ասած խոսքին, ժողովրդավարությունը գործընթաց է, առաջընթաց ապահովելի համար։ Մարդիկ ինձ գրում են ոստիկանության բարեփոխումների մասին, որովհետև գիտեմ, որ Միացյալ Նահանգները ներգրավեց է։ Ինձ ասում են, սա է ձեր ժողովրդավարությունը։ Գիտեք, ոչ, ժողովրդավարությունը դա ինչ-որ մի իրերի կատարյալ վիճակ չի։ Ժողովրդավարությունը դա շարունակական մշտապես ընթացքի մեջ գտնվող գործընթաց է, հաշվետվողականություն ապահովելու, մարդկանց իրավունքները պաշտպանելու, բայց դա միայն մի կտոր չի եւ ոստիկանության պարագայում իրենց աշխատանքների համար հաշվետվողականությունը, քննությունները եւ ուզում եմ հիշեցնել նրանց, ովքեր քննադատում են եւ դա խոսում են Միացյալ Նահանգների մասին, ես նշեմ, որ մենք էլ ունենք մեր մարտահրավերները, մեր ոստիկանների վարքագիծը, պահվածքը եւս մի ուղղություն է, որտեղ մենք մշտապես խնդիրներ ենք ունենում եւ սա ուղղություն է, որը մենք եւս մեզ մոտ ցկտում ենք բարելավել։ Սա այնպիսի իրավիճակ չի, որ բնորոշ է միայն Հայաստանին։ Ինչն է կարեւոր, որ լինի հաշվետվողականություն եւ վերջին նկատառումը, որ ես կուզեմ ձեզ ներկայացնել, մենք ավելին ունենք անելու
մեր փոխգործակցության, աշխատանքների արդյունավետ իրականացման ուղղությամբ եւ մեր ջանքերը ուղղորդելու նրանց, ովքեր խոցելի են, մարգինալացված են, նկատի ունեմ կանանց, հաշմանդամություն ունեցողներին, ԼԳԲՏ անձանց եւ բոլոր այն խմբերին, որոնք հատուկ ուշադրության կարիք ունեն։ Եվ այս ուղղություններում աջակցությունը, համագործակցությունը Հայաստանի կառավարության հետ կարող է դրական զարգացումներ ունենալ։ Ես լավատեսորեն եմ տրամադրված իհեճուկս բոլոր այն մարտահրավերների, որոնք ծառացած են Հայաստանի առաջ, հասարակությունը եւ կառավարությունը ժողովրդավարության արժեքներին հանձնառու են եւ միտված են մարդկանց կենսամակարդակի բարելավման եւ այս կարգի գործակցությունը, փոխգործակցությունը մենք կարեւորում ենք եւ ես լավատեսորեն եմ վերաբերում։ Կամ ձեր գերազանցություն